Գիտեք, ես կարծում եմ։ Ինչպես հասկանալ Հայաստանի վարչապետ, Արցախի նախագահ հեռահար ու հակասական գրագրությունը։ Քաղ տեխնոլոգն ասում է, թերևս այլ բացատրություն չկա։ Փաշինյանը Հարությունյանի հետ հարաբերություններում էլ սահմանված կարմիր գիծը անցավ։ Ես կասեի ավելի գլոբալ առումով Հայաստանի Հանրապետության իշխանություն, Արցախի Հանրապետության իշխանություն հարաբերություններում։ Այն, ինչ գրել է Արցախի նախագահը, ըստ քաղ տեխնոլոգի միայն նախագահի չէ, Արցախցու ընդվզումն է Փաշինյանի հայտարարություններին։ Ընդունել է բանաձև, որտեղ ասել է հետևյալը։ Ամեն բան սկսվեց Փաշինյանի վերջին ասուլիսից, երբ Հայաստանի վարչապետը ակնարկեց, որ հիմա մակում կարևորվում է ոչ թե ազգերի ինքնորոշման, այլ տարածքային ամբողջականության բանաձևը, այլ կերպ ասած, կարևորը ոչ թե արցախահայության ինքնորոշման իրավունքն է, այլ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ըստ Փաշինյանի 2016 թվականին ենք աղետի առաջ կանգնել։ Արցախի հարցը ԵԱԿ-ի Միսկի խմբից ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ տեղափոխելով։ ՄԱԿ-ն էլ 1993 թվականին բանաձև է ընդունել, ըստ որի Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի տարածքում է, եւ ուրեմն Արցախի վերջնական կարգավիճակի ճշգրտումը ըստ Փաշինյանի պետք է Ադրբեջանի սահմանադրության համաձայն լինի։ Ինչպես թե արձագանքել են Արցախից, ավելին տևական լրությունից հետո հայկական երկրորդ հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն է խոսել, հիշեցրել, որ Արցախի բնակչության անունից լիազորված են խոսել միայն Արցախի իշխանությունները, որ ինքնորոշման իրավունքը որևէ վերապահման ու զիջման ենթակա չէ, որ Արցախի տարածքային ամբողջականությունը պետք է վերականգնվի առնվազն 1991-ին հռչակված հանրապետության տարածքներում։ Ադրբեջանի կողմից բռնազավթվածը պետք է դեօկուպացվի։ Փաշինյանն այս անգամ Facebook-յան գրառմանը Facebook-յան գրառման պատասխանեց, մեկի փոխարեն 2։ Շարունակում է պնդել, թե թյուրիմացություն է մտածել, որ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակ, ինքնորոշում տերմինները անպայմանորեն նշանակում են Լեռնային Ղարաբաղի անկախություն։ Վարչապետի գնահատականները խիստ վտանգավոր են համարում Հայաստանի և Արցախի մարդու իրավունքների պաշտպանները, այն ամրացնում է ադրբեջանական կեղծ թեզերը վտանգում Արցախի հայ բնակչությանը, ասում են Արման Թաթոյանն ու Գեգամ Ստեփանյանը։ Քաղ տեխնոլոգը շարունակում է, Նիկոլ Փաշինյանն իր այս հայտարարություններով ուղղակի Հայաստանցուն ու Արցախցուն էլ ավելի ցավոտ զիջումների է նախապատրաստում։ Գուցե փաստաթղթով Արցախի հանրապետության, Արցախի հանրապետության Ադրբեջանի կազմում ճանաչելու փաստը։ Որքան թուլանա Արցախի պետականությունն, այնքան հեշտ կլինի այն Ադրբեջանին բռնակցել։ Դրամաբանությունը պարզաբանում է քաղ տեխնոլոգը։ Փաշինյանն իր հայտարարություններով գուցե նաև պաշտոնանկություններ հրահրի հայկական երկրորդ հանրապետությունում։ Հենց նախագահի Արայիկ Հարությունյանի պաշտոնանկությունը։ Դա Արայիկ Հարությունյանը կլինի, թե մի այլ անձնավորություն կլիներ։ Անձերի հարց չէ, կարգավիճակի, մանդատի։ Արցախն ինքնորոշված հանրապետություն է, որտեղ լեգիտիմ ընտրություններով նախագահ են ընտրել։ Նախագահին պաշտոնանք անել նշանակում է անիշխանությանը սկիզբ դնել։ Ընտրություններ այնտեղ այլևս չեն կարող կատարվել նախագահի, այդ քայլով Արցախի հանրապետության սուբյեկտայնության աստիճանն է զգալիորեն նվազում, լեգիտիմության աստիճանը եւ այլը եւ այլը։ Երրորդը Արցախի խնդիրը ռուսների վրա բրախելն է եւ ռուսների գլխից թռնելն է։ Արցախից ձեռքերը լվալ, բայց նաեւ դավաճանի պիտակից ազատվել։ Նիկոլ Փաշինյանի հայտարարություն գրառումն այսպես է մեկնաբանում Հայաստանի Հանրապետական Կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը։ Ըստ նրա, ստեղծված իրավիճակը Շուշիի հանձնումից պակաս վտանգավոր չէ։ Մնացած հետևանքները լինելու են կատաստրոֆիկ։ Հայաստանն առանց Արցախի տեսնում ենք ինչ օրի ենք։ Նոր Ղարաբաղյան շարժում է սկսվելու։ Քաղ տեխնոլոգը չի բացառում, որ 30 տարի գետ գնանք ու ամեն բան նորից Արցախյան շարժումից սկսվի։ Արփիսքեսյան, Ալբերտ Սերոփյան, Վրեժ Մարգարյան, Վահեով Սփյան, Հայլուր։